Փորձենք մի հատ։ Հա, ստացվեց։ Բարի լույս եմ մաղթում իմ սիրելի հետևորդներին, իմ ամենա-ամենա-բարի ու ճաշակով հետևորդներին։ Օրը երեքշաբթի, եղանակը մռայլ, սիրելիներս, ինձ այնքան անսովոր է այդ շտատիվով նկարահանելը, այս մեկին ուղարկում եմ հանգստի ու փորձարկում եմ իմ նոր շտատիվը, երևի թե ավելի լավը ու ավելի նկարելու համար հարմար։ Հիմա գիտեք ինչ եմ ուզում անել։ Ուրեմն ասել եմ, չէ, որ նամակ եմ գրել, ոնց են ասում, նամակ ռուսաց թագավորին, դե ես նամակ էի գրել, այդ մեր պարոն մարզպետին, մի խոսքով, Ջերմուկ գնալու համար, դեռ այդ հարց ու պատասխանը չեմ ստացել, ու եթե ես միտեղ եմ գնում, նամանավանդ այս ցուրտ եղանակներին, առաջինը, որ մտածում եմ, սիրելի հետևորդներս, դեղորայքի մասին է, որ ինչ կարելի է տանել, ինչ ա պետք վերցնել, մի խոսքով, սենց բաներ։ Հələ իմ գործողությունները ոնց որ ցույց ա, չէ, տալիս շտատիվը։ Ահա, ուրեմն, կիվի եմ առել, լվացել, չորացրել, նորից դրել տոպրակի մեջ, որովհետև տոպրակում հարմար ա։ Երեկ դեղորայքները հանել եմ, դրել, աչքովս ընկավ սրանք գրիպոֆլյու։ Տանը դե միշտ, միշտ ունենում եմ։ Ու այսօր զարթնում եմ, որ այս մեկը օգտագործեմ, այս վիրուսներից երևի թե ինձ էլ կպավ։ Սիրելի հետևորդներ, որ ասում ա գլխացավ, այն աչքերս պայթում ա, կոպերն էլ հետը նենց ա ցավում։ Երևի այս ընթացքում էլ մի քիչ նագրուզկեն շատ եղավ, չգիտեմ, բայց որ լավ չեմ զգում, դա հաստատ ա, ու այս պահին ոչ թե օրինակի համար, այ, կոֆե եմ գնում, մի հատ ուզում եմ այս գրիպոֆլյուից խմած լինեմ, մեկ էլ կիվի, այս կիվիներն էլ այնքան պինդ են, մեկ ուզում էի չիպս սարքած լինեմ, իրանք շատ լավն են լինում, մեկ էլ ասի լավ կհասնի, ձեռի հետ կուտենք կգնա, էն էլ շտոտը չի ուզում հասած լինի։ Շատ դժվարությունով եմ, ոնց են ասում, գլուխս բարձի վրից վեր կացել, վերցրել, վեր կացել ու Ալեքսին դպրոց ճամփու դրել։ Ալեքսս էլ նենց հավեսով ա գնում, նենց հավեսով, որ պահի տակ զարմանում էլ եմ։ Հավեսով թթու է։ Այստեղ եռացրած, հովացրած ջուր ունեմ, սիրելի հետևորդներ ջան, սրանց տեղը դնեմ, Պատկերացրեք, որ գլուխս ուղղակի պայթում է, ոչ թե ցավում է։ Նոր այս դեղամիջոցի մասին էի լսում։ 9:30 եմ զարթնել, Ալեքսին դպրոց եմ ուղարկել, հետո էլի պառկել, որովհետև գլուխս ցավում է։ Հետո ես չեմ սիրում, որ պառկած մնում եմ, մի տեսակ ոնց որ ավելի ծանրանաս, այն որ դու քեզ իրոք հիվանդ պատկերացնես, ես էլ այն մտքից, որ հիվանդ ես, դրանից ներվայնանում եմ, չեմ սիրում։ Այս դեղամիջոցի մասին էի հենց նոր լսում, իրանք 3 համով են՝ լիմոնով, կիտրոնով, ազնվամորիով, լավ էր, չէ՞, լիմոնով, կիտրոնով, լիմոնով, լոռամրգով ու ազնվամորիով, իմը ազնվամորին ա, ու այնքան լավ բան էր ասեցին, ասում ա իրա մեջ կա և պարացետամոլ, որ դե գիտենք, իջացնում ա ջերմությունը, մկանային ցավերն ա հանում, հետո, օխ, այ հոտը լավն էր, էս էլ եռացրած, հովացած, իրիկունը դե որ չայ ենք խմում, սիրում եմ լիքը թեյնիկ եփեմ, ու միշտ տակին մնում ա, կեսը մնում ա, ինչի եմ թողում այդ կեսը, որ առավոտը վեր կենամ ջուր խմեմ, սուրբ դրա համար, սիրում եմ, այ, այ, ուր գնացիր, սիրում եմ, որ տենց ա ալնում, չգիտեմ, տարիներ ի վեր բնավորություն ա, տենց էլ մնացել ա։ Երեկ իրիկունը շտատիվս բոյիս ա, ընդեղ էլ ունեմ հո տենց շտատիվ, բայց նա տենց հարմար չէր, եթե անկեղծ։ Դրա համար ոնց առել եմ, 2 անգամ եմ նկարահանել այն շտատիվով ու տենց էլ մնացել ա, իսկ սա արդեն լրիվ ուրիշ բան ա, շատ լավ ա, այ հմի ձեզ հասկանում եմ ինչ էիք ասում, հմի տանը ոնց պտտվեմ, ինչ անեմ, այս տարածքը օբշի լրիվ ձեր տրամադրության տակ ա։ Էս, էսպես, բայց ես սենց կիսագոլ ջրեր չեմ սիրում, ես սիրում եմ եռման ջուր, անոթի ստամոքսին էլ հիշում եք, որ ասում էի կիտրոնաջուր խմեք, իհարկե, ովքեր ստամոքսի խնդիր չունեն, նրանց էր վերաբերում։ Ես եռման եմ, որ կծկծա, այ այդ ձևն եմ սիրում, ինչևէ։ Այսօրվա անելիքներս շատ-շատ քիչ են, եղանակը հեչ լավը չի, սիրելի հետևորդներ, պատկերացրեք, որ չուչխերները դեռ չեմ էլ հանել, որովհետև էսենց Ալեքսիս տունիկ ա, ստեղ արդեն, ինչ եմ վախով դնում, ստեղ արդեն էլեկտրական ջազվես եմ բերել, կամաց-կամաց պատրաստվում եմ, էլի, որ տենամ սառնա իմ համար, ես սիրում եմ եռման, ուրիշ ձևի չեմ սիրում։ Մինչև ես քո հետ հաշտվեմ, այ ախպեր։ Ոնց որ սենց էլի ստացվում է։ Եղանակն այնքան մռայլ ա, Ալեքսին ասում եմ, Ալեքս, վեր կաց գնում ես դպրոց, մամ ջան, ասում ա, աչքիս եղանակը շատ մռայլ ա, ասում եմ, դե էդ ա, վեր։ Վեր կացավ, գնաց ու միշտ իրա գնալուց հետո, Ես չեմ պարկում, չեմ սիրում, որ զարթնես, նորից պարկես, նորից զարթնես։ Իմ ամենաչսիրած բանը հենց այդ զարթնելն ու քնելն ու նորից զարթնելն է։ Բայց այսօր զգում էի, որ գլուխս ցավում ա մի այլ կարգի, դեղս իհարկե խմել եմ, բայց թե դա ճնշումի գլխացավ չէր էլի, զգում եմ, որ քիթս էլ ա ուզում մի քիչ փակվի, աչքերս, կոպերս որ ցավում ա, ես հասկանում եմ, որ գրիպ եմ ընկնում։ Հո այդքան էլ ուշադիր եմ, թեթև չենք հագնվում, որովհետև գիտեմ, որ սա մեր լոռին ա։ Ինչևէ, լավն էր, նենց էլ անուշ ա, այս մալինայի համովը շատ լավն ա։ Ես թեյ էլ երեկոյան կողմ եմ շատ-շատ սիրում, որովհետև այն որ գործերդ լրիվ սենց պրծնում ես ու նստում ես քո հավեսով, քո հաճույքով մի բաժակ չայ խմելու։ Այ դա ուրիշ հաճույք ա։ Ստե բերել եմ իմ էլեկտրական ջազվեն, որ էտա եթե գնալ լինի, էդ էլ հետս տանեմ, կամաց-կամաց մարդ ես, արդեն ուզում եմ հասկանամ ինչ եմ տանում, ինչ եմ անում, ոնց եմ անում, որովհետև մի օրով չես գնում, մի շաբաթով չես գնում, գնալդ մի քիչ երկար առնում, բայց թե պետք է ու առողջության համար ես գնում էլի։ Ոյ, ես զգում եմ, որ մրսում եմ։ Ու դա ինչ ա նշանակում, որ հիվանդանում ենք, ցավոք սրտի։ Ոյ, ցուրտ ա։ Լավ, ասի չէ, մեր լոռեցիների նման ասի այդքան տեղը, ոյ։ Ինձանից անկախ ստացվեց, բայց չեմ էլ ջնջելու։ Երեկ սիրելի հետևորդներ ջան, Անահիտը պարապ մնացող մարդկանցից չի, մանավանդ որ մտածում եմ պլանները մս էլ լինում ա, մի հատ է կոչկեմ, որ տաք պահի։ Մանավանդ որ պլանները մս էլ լինում ա, որ էս սպորտային ա, այն անգամ գրել էիք, Անահիտ, սազում ա քեզ սպորտային, էս իրա ձևը այ սենց ա, իրա վերև ներքև են իրանք իրար հետ, ինքը էս ձևով ա, չգիտեմ, կարևորը տաք լինի, չմրսենք ու չհիվանդանանք։ Ինչ անեմ, կարող ա դուրս գնանք, էսով ա ինձ զանգը։ Ուրեմն այստեղ ես ասում եմ, տենաս էսով ա ինձ զանգը, որովհետև համարն ինձ անծանոթ էր։ Դուք մեկ ասի, այսօր այդ պուլտս ջեբիս եմ մանգա անընդհատ։ Իմ լավ բարեկամը, լավ մարդ ա, շատ սիրում եմ իրան, տիրուհիս էր ինձ զանգել։ Ասում ա, Անահիտ, գիտեի՞ր, որ էս էր իմ համարը։ Ասում եմ, չէ, ուղղակի ծաղիկներս ջրեմ։ Ասում եմ, ուղղակի, դե, որ զանգ եկավ, հասկացա, որ ուրեմն ես եմ, չէ, տվել, որ մարդը զանգել ա։ Սրանց էլ ջրեմ։ Так։ Աբուտիլոնչիկի։ Էս, էս։ Էս թող ստե մնա։ Բանալիս վերցնեմ։ Շտատիվ հետս տանեմ։ Ինչ անեմ, չուչխելներին դուրս հանեմ, հա, ինչ կասեք։ Սիրելի հետևորդներ ջան, այս մեր դրսի եղանակը, հեյ, թութոների սենը լսում եք, վախնում եմ, շարժվում եմ, որ մի քիչ ռիսկային ա, բայց Ստեղ են, չէ, ասում, պա, պա, պա։ Արդեն այնքան եմ չորացել, որ երեք-երեք եմ բերում։ Թմբել սիրուն չուչխերն է։ Էս նորից ենք։ Մի հատ ստենայք։ Արդեն չորանում է։ Հետևորդներ ջան, այս մեկը չուներ պախիչ, Վերջ, այսքան բան, էն էլ իմ սիրունները։ Հիմա, քանի որ այս բոլոր գործերից պրծա, դրսին վերաբերական, տնանք թութոներս ինչ են անում։ Խնձորների ծառը կրակն եմ մնացել։ Ինքան վատ ա, որ ոչ գիտես գնում ես, ոչ գիտես մնում ես, ու սենց վերացական գործերի մեջ ես, էլի, չես իմանում ինչ անես, որ ճիշտ լինի անելիքդ, դե բայց թե ամեն դեպքում էդ ա։ Էս, մի քիչ ոնց որ թափ տվեց այդ տեղը ինձ, էս, ոնց եմ սիրում ես իմ էս սենյակը, սիրելի հետևորդներ, չափից շատ եմ սիրում, չափից շատ։ Հավաքեմ սրանց ու վերջ եկավ կոֆե խմելը։ Այս 2 օրը, 3 օրը լավ սովորացրեց գալ գնալ։ Ես իմ ամառային շալվարին արդեն ոչ ասեմ, սրան կտանեմ վերև, վերևից ինչ եմ բերելու, սպիտակ նասկիներ Ալեքսին, սիրում եմ, որ ինքը սպիտակ նասկիներով ա ալնում, շատ եմ սիրում, չափից շատ, որովհետև այդ ուրիշ էսթետիկ հաճույք ա ծնողի համար։ Այս ամեն առավոտ ես նակիտկեքն եմ իրանց սիրուն ուղում ու տղես հարմարացնում ա, ոնց իրան պետք ա, այս իրա պարապունքի պատստավկեն ա, ինքն էլ դրանով ա դնում պարապում, արդեն սովորել ա, ինձ դաժե չի էլ ասում։ Հիմա գնամ էն մեր հին առաջվա բաղնիքը, ընդ էլ լիքը գործ ունեմ, ուզում եմ մի քիչ դասավորություն բան տամ, դասավորեմ, քանդեմ, մի երկու գործ կա, մի հատ արագի մեջ արանքից հանեմ, մինչև քանիսն ա ժամը, էսա հասկանամ ինչ եմ անում, ու նորից ասում եմ։ Այստեղ Ալեքսիս հետ խոսալուց հետո ասի հերթը հասավ նախաճաշելու։ Ասցի կտրեմ այս համառությունից։ Ճաշակի։ Եկեք, համեցեք։ Օխայ, ինչ է անուշ հոտն եկավ։ Ընտիր։ Խոսքերն ավել արդեն։ Ինձ բարի ախորժակ, եթե դուք էլ եք հաց ուտում, ձեզ էլ բարի ախորժակ։ Գործը խաշն էր, որ վերցրել եմ։ Գործը խաշն էր, որ վերցրել եմ։ Խանութից եք վերցրել, թե? Այդ Ռաֆայից։ Մաքրած ա։ Հա, ոնց որ մաքրած, մաքուր խաշ է։ Մնում ա դնեք եկեք, էլի։ Հա, ահա։ Ուրեմն, սիրելի հետևորդներս, ոնց տենում եք, ինչքան ուզում ասեմ, խոսքի օրինակ, գլուխս ա ցավում, կոկորդ, մոկորդ, մի խոսքով գրիպոզ վիճակ, գործերը մեզ չեն սպասում, չէ՞։ Ժամը ուղիղ 2-ն ա, 2 անցել անց։ Ես այսօր գոնե մի բաժակ կոֆե չեմ խմել, որովհետև դուրս չէր գալի։ Մեղքս ինչ թաքցնեմ։ Եղեք ինձ ընքան անսովոր ա սենց նկարահանելը, չեք պատկերացնի։ Ինձ թվում ա, թե մի բան են չի, ախ, ինձ չի ստացվում, էս չի անում, էն չի անում, ամեն դեպքում ես իմ կոֆեն դրել եմ գազօջախին, սիրելի հետևորդներ ջան, կոֆեիս կափարիչն եմ ման գալի։ Դուք էլ ձերը դրեք, եկեք մի կոֆե խմենք ու իրար հետ հաճելի ժամանակ անցկացնենք։ Ուրեմն չուչխերն եփել էի, շփոթից պրծել, մի խոսքով պղինձը դե շուտ լվացել, որ չչորանա էլի։ Հետո այ հմի նոր սրանով հայլացրել եմ պղինձս ու ուզում եմ իրա տեղն ունենա պղինձս, գնա իրա տեղը, որովհետև հայլացրել եմ, մաքրել ոնց պետք է։ Մի քիչ էլ գազօջախի վրա կդնեմ, գիտեք, բնավորություն ա տենց ու մի խոսքով։ Ուրեմն ինչ էի մտածում, ասում էի, քանի որ գնալու եմ Ջերմուկ, հլա դեռ էդ հույսին եմ, բայց պատասխան չունեմ, եթե անկեղծ, հույսն էլ գիտեք, որ ցանկացածից մոտ ըստ օրենքի պիտի վերջը մահանա, որ կարողանանք լավ ապրենք ու մի քիչ հանգիստ նյարդերով ապրենք, էլի, ասելիքս դրան ա բերում, մի խոսքով, ասի մեկ էլ տեսար, գնալդ մի, գնամ մի երկու ընդեղեն առնեմ, գիտեք, ես միշտ սիրում եմ, ես 6 տարի ա YouTube հարթակում եմ, նոր չի, ես հոկտեմբերից եմ սկսում իմ ամանորի առևտուրը, ուղղակի այս անգամ չի ստացվել։ Մի հատ ծաղիկ հաց վերցրի հետ գալուց, լավաշ վերցրի, բայց չեմ կտրում, ինձ ընդհանուր ա պետք, չեմ սիրում, որ սենց մուգ տոպրակում են դնում, էն էլ մեր հայկական սուրբ հացը։ Չեմ սիրում, հոզերով չի սիրելի հետևորդներ ջան։ Ընդեղենի տեսականուց էլ ոչ մի բան չհավանեցի, բացառությամբ ընդուկը, դե ընկույզ ունեմ, մի քիչ հնդկական ընկույզ էի ուզում, խոշոր չամիչ էի ուզում, ես գիտեք, չամիչի երկու տեսականին էլ սիրում եմ, չկար ոչ նա, ոչ էլ նա, ասում ա դեռ չենք ստանում։ Ստեղ էլ խաշն ա, այս ոտքերն այն թափան են ասում, թափանն ա, նույն ինքը փորոտիկը, չհասկացա։ Սենց անեմ էլի, Աստված իմ, այն վստահությունս կորել ա նկարահանելու, որովհետև 6 տարի ա ես ուրիշ ձևով եմ նկարում։ Կոֆես եկավ հավեսով, լավ ա, մի ուրիշ, մի խոսքով, խաշն էլ բերի, մի գիտեմ, ասելու եք, խաշ ես եփելու, իհարկե ոչ, Երևան եմ ղրկելու, ուղարկելու ու տենանք երբ։ Ցանը ուստեն, ուստեն, սիրելի հետևորդներ ջան։ Իմ կոֆեն ես այսօր չեմ էլ խմել, որովհետև մինչև էս պահը չէի ուզում, ոչ թե գործերս սենց շատ-շատ էին, չէ, ուղղակի չէի ուզում, դռներն են բզբզացել, այնտեղ թափած ժեստի կտորներ, տենց բաներ կար, հավաքել եմ մի բերել, մի քիչ տեսքի ու շնորհքի բերել, ինչքանով որ կարողացել եմ։ Հա, Ալեք ջան։ Կերար, Անուշ։ Հավեսը թանիր։ Հա, սրտիկս։ Այս հենց բաներ։ Մանուշակին ցույց տվեցի նկարահանմանս ձողը, ասում է իրանք այնքան բարակ են, որ ասում եմ դե համեմատած այն մյուսին էս մեկը լավն ա, հաստատ ա, սենց։ Հա, անուշ լինի։ Դուռը փակի էլի ասիս, հա։ Ջան, սիրուններ, զգույշ, զգույշ։ Թղթել է, շղկել է, թղթել է։ Էս ինչ ես արել։ Այդ Ռիմա տատիկանց մար եմ առել։ Ինչ եմ արել։ Էդ ա, էլի խաշը, Ազիզ։ Չէ, էդ, էդ։ Էդ ցելոֆանինը։ Հա, սա ինչ եմ արել։ Էդ խաշն ա, էլի սրտիկ, կովի ոտքերն ա, հլա ուշադիր նայի։ Սիրուն բալա։ Հա, նայեցի։ Հա։ Տեսա։ Լավ նայի։ Լավ նայեցի։ Կովի ոտքերն ա ու ստամոքսը։ Հա։ Դրանով խաշ են եփում։ Հա։ Հասկացար։ Հա, հասկացա։ Այտենց բաներ։ Էն տելևիզրի մոտ սրա պուլտը կա, բեր տուր ինձ, էլի, ու ջուր բան ա, սև գույնի։ Հա։ Ուրա պուլտ։ Սովորական պուլտի նման չի, սև գույնի, պուճուր բան ա, հա, բեր ինձ տուր։ Սա ինչ ա։ Սա այդ շտատիվի պուլտն ա, ապրի իմ բալեն։ Իրան սենց միացնում ենք, անջատում հեռախոսը, հասկացա՞ր։ Այդ էլ հասկացանք։ Այսօր գնում ես պարապունքի մենակովդ։ Հա։ Հա? Կուզես գնաս։ Հա, կուզենամ։ Դե, դե, ես դու սարի, արի ստեղ ցավը տանի մաման։ Հա, կուզենամ։ Լավ ա, օրը բացվեց։ Գնամ մենակովս պարապունքի ու հետ գամ։ Հա։ Ուզես ինձ բերի, ես եմ տամ։ Չէ, դու կգաս։ Հա։ Ստեղ քո տան մոտիկ պիտի, չէ՞։ Էլի ասիր քո տան։ Մեր։ Մեր տանն եմ իջնելու քո։ Փողոցում։ Փողոցում իջնեմ, դու գաս ինձ վերցնես։ Դե, իջնեմ, դու վերցնես ինձ։ Պարզ։ Անկախ չանցնեմ հետո փողոցը, հետո Չէ, այդտեղ վտանգավոր ա, Ալեքս ջան, այդտեղ նենց ուժեղ քշում են, որ վայ, վայ, վայ։ Հա։ Չէ, ուժեղ այն լավ ա, չանցնեմ փողոց։ Բա։ Մի փողոց ինչ անցնեմ, հետո Այ դուրս եկավ։ Բայց նայեք, դեղի ազդեցությունը անցավ, 6 ժամը մեկ պետք ա, չէ, խմեմ։ Զգում եմ, որ նորից այս մասերս սենց փակում ա։ Հեսա մի հատ էլ եմ խմելու, որ լավ լինի։ Վայ, ես ինչ սիրուն նոր տարու համար սիրուն ափսեներ են։ Մենք նոր տարի ենք անում արդեն, Աստված։ Ափսե մենք ունենք, ախպեր։ Հա, ես Facebook-ի մեջ նայեցի։ Հա։ Հա, դու ալ կասես ձևի ափսե առնես։ Այդ որ ձևն ա, լավ էր տենա։ Ձերը չփրցացնես։ Չէ։ Հեսա, որ գնաս մի մեգամոլ ման գաս։ Ինչ էլ սիրուն բաներ ես գտնեմ, խնդրեմ, սիրելի հետևորդներ։ Դու եք աս տենց գնաս նոր տարուն Ռասիա մոր։ Ռասիա մոր եմ չի գնա։ Բա փեթակում չկա սենց ձևի ավսե։ Փեթակում կա, էս կողմ արի, էլի երևաս։ Սենց որ գնաս փեթակ, ընկնես, Էս կողմ, էս, ընկնես, այ որ ընդ երևաս։ Այս ընկնես բանից, ընկնես փեթակ։ Ասա որ գնաս փեթակ։ Որ գնաս փեթակ, սրանից առ, ուրիկը գիտես ինչ կա։ Տոնածառի տենց բան է, որ տենց գցում են, է։ Փայլեր։ Հա, հա, փայլեր։ Փայլեր, հա, հա, հա։ Մեկը գիտես ինչ կա փեթակում։ Զարդը կա, լույս կան, տոնածառի խաղալիքներ կան։ Գիտես մեկը ինչ կա։ Այն որ դու վայրկուի վրա լուստր էիր գցել, որ դու վայր լույս է կա փեթակում, բան կա փեթակում, եղնիկներ կան, արջեր կան, խաղալիքներ, փողի են կոշիկի, փողի անունը ոնց է, Կաս։ Կաս կա, որ կաս կա մեկ էլ, ու մեկ էլ փեթակում տոնածառի խաղալիք։ Նստել ենք մետրոն, մետրոն մեզ տանց Սասունցի Դավիթ Կարան, մենք իջնենք մետրոյից, բանով գնանք, ոտով գնանք, ընկնենք բանով, բարձրանանք աստի Տարոշկի են դրանը, ոնց են որ ոտի դնում ենք։ Էսկավատոր։ Կսպանավով գնանք փեթակ, դու ինչ կա չկա նայելու ես։ Տոնածառի խաղալիքներ, ինչ են գցում տենց որ տոնածառների վրա գցում էին, այն որ ես փեթակում որ նայում էի։ Բաներ կան, շուկաներում ես մեր պապիկին է կտենամ։ Իրոք, հա, նենց կտնամ, որ էլ Մեծ տղա ես էլի, մեծ Հա, որ պապա, ով տերամ էի տեսնում մեր պապի հետ նկարի, ինձ, մեր պապիկի հետ։ Ասեմ, մամա, մեր պապիկը չի, դու ես տենաս։ Հետո իջնենք տրոլեյբուսից, էթանք Մեգամոլ, տրոլեյբուսը մեզ կտանի Մասիվ, Տրոլեյբուս։ Տրոլեյբուս, տրոլեյբուսը մեզ կտանի Մասիվ, հետո կիջնենք տրոլեյբուսից, կընկնես Մեգամոլները։ Ու վերջ։ Ու Մեգամոլ բան տեսարնի, ու վсё, տոնածառի խաղալիք ու վերջ։ Գիտես չէ՞։ Ալեքս, գնա մառազիլկեն բացի, մեկա սիրտուս մառոժնի ա, Ուրա, Վարդյան։ Այնտեղ նայես տոպրակի մեջ պետք է դեռ մի քանի հատ ունենանք։ Լուիկ չորտի թե հիվանդ է։ Դու հիվանդ չես, այ մամ։ Այ մամ, չի ասում, այ մամ։ Այ, չգիտեմ։ Դարա կքաշի։ Բա քեզանից թաքուն, չէ՞։ Իմ համար բաժակը բեր, դու ինչ ուզում ես վերցրու։ Ինքը սենդվիչ պետք ա վերցնի, հեսա կտենաք։ Լա բեր։ Ավոտիկ իրավական, կուզեի Վանաձոր էլ գնամ, գիտեք։ Ավոտի հուշարձան, իդեմ կամաց, կամաց։ Ո՞րն էիր ուզում։ Պեչենիներով։ Դու ո՞րն ուզում ես, պետք է։ Պեչենիներով եմ մեկը դրած ա, սա կուտենք։ Վերցրու։ Հա։ Էս ուտեմ, հետո եմ մեկից կվերցնեմ։ Հա։ Դու էլ ես բաժակ ուզում։ Հա, ես սրանից էի վերցրել։ Եկեք, համեցեք։ Իմ շատ սիրելի վանանորդներ, հիշում ե՞ն, որ մի հատ քեզ հարցամ, այն որ մենք որ գնացել էինք Մեգամոլ, հիշում էինք, դու ոնց ասաց անգամ, որ մենք գնացել էինք։ Էս այդ ձիու տարի էր, այն որ դա ձիու տոնա, դրանը ոնց է, որ դրանից արանք։ Տոնածա ձիու խաղա, Չգիտեմ։ Ես էլ չգիտեմ։ Դուք եք պաղպաղակ, երկուք են անում շարեք։ Այս պաղպաղակներից։ Դե չես երևակա։ Դուք եք երեք պաղպաղակ, և դուք Էլի չերևացի։ Դուք եք երեք պաղպաղակ, և դուք եք անում շարեք։ Այն մեկը կուտենք, այն մեկն էլ ես կբացեմ։ Այսինքն դու իմը սաղ կերար, որ հետո նրանք դու Չէ, էս էլ մաժնի մեջ կտրոն կա։ Չէ, նրանք ոնն են, նրանք էլ իմն են։ Սաղ չեմ ուտի, էլի։ Էս էլ դու ես կտրել ու կերել։ Ուրեմն երկու հատ բաժակ էր, մի երեք հատ սենդվիչ, ես նրանք չեմ ուտում։ Ինքը մի հատ իմին տիրացավ, Որ հետո, ես էլ դե նրանց կուտեմ։ Դու նրանց կեր, ես էլ սա կարամ ուտեմ։ Այն մեկը դու կեր։ Էս ով ա ինձ զանգում։ Եկար։ Եկա։ Լավ ես։ Հա, լավ է։ Դե գնա։ Էս լավ։ Գոհ ես։ Հա, գոհ եմ։ Всё, կարևորն է դա։ Ինչ եք արել բա։ Հա։ Հա։ Դե լավ է։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, ուզեցա, որ այս դուր ուզեցա, որ Ալեքսն ասում է, մամա իգրա, մամա իգրա, ստեղ մի քիչ կարագ եմ բերել, այս ծաղիկ հացն ա, էս էլ իմ երեկվա սարքած իգրան, տեսնում եք ինչքան ինքը ընտիր ա ստացվել։ Ստե նայեք, արտակարգ ա։ Հիմա կսեմ այս ծաղիկ հացը սրանով ա շատ հարմար, իրան սենց մի հատ վերցնում ես, մեջտեղից կիսեմ, չէ, Ալեքս։ Հա։ Ջան։ Ու հավեսով կարագ կսենք։ Այս լայն կոմտի սրտիկս։ Այ գրասիրող մարդը ուրիշ ալնում, ուրիշ։ Բարակ շերտով կարագ հանենք, տնական գործարանի մայիսյան կարագն ա։ Ինձ թվում ա, գիտեք, որ դա այդպես ա։ Էս էլ դնեմ։ Մի հատ այդ կտատուր իգրայի համ տենամ, էլի։ Համով է։ Հա։ Դու ուտեկա։ Հա։ Վերցրու։ Ալասիչ։ Ափսեն էլ վեր կար, սիրունս։ Էս մի կտորն էլ կսան ու հերիք ա, չէ, Ալեքս։ Հա։ Ջան։ Համով ա։ Հա։ Հա։ Համով էր։ Դուք եք եկել, ես դուք եմ շարակ։ Այս մեկն էլ կսենք, սիրելի հետևորդներ ջան, ու հերիք ա։ Ախր առավոտը կուտեմ։ Ընթրիքին էլ, հա, առավոտը դասի գնալուց էլ կուտես։ Ընթրիքին էլ ձուկ եմ սարքելու, մաման կգա։ Համով էր, հավանեցիր։ Հա։ Համով էր, այդքան էլ վատ չէր։ Այդքան էլ վատ չէր։ Հա։ Արած։ Դե դուք եք եկել և դուք էլ անուշարեք։ Իգրա սիրող մարդը ուրիշ ա, ես ձուկ եմ շատ, շատ սիրում, չափից շատ։ Նա եղե։ Հա։ Հավանում ես։ Հա, լավն ա Դե եղել։ տար։ Բա ձուկ կա՞։ Տար։ Ձուկ կա՞ էլի։ սիրուն լինի։ Սա թե նեղած կա։ Ակվարիումի պես կա։ Անա, ես էլ տար, Բա ինչ արի, բա ինչ արի, ցավը տամ։ Ինչ է լավն այլ, պախ, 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 շուտ արա, շուտ արա, արի, պախ։ Հիշում եք, որ մենք էլ ենք սենց զոստանում ձուկ ուտում։ Ցավը տամ, ոնց չեմ հիշում, բա այն կերանք թանգասի վրա։ Հա, թանգաս ուրախն է, սուշիներ են անում, ու կերանք։ Հա, լավն է, ասես։ Հա, այդքան էլ լավն է, ուղղակի այդքան էլ չան։ Քյաբաբ են անում։ Չես կերել այդ խաղողը։ Չէ, սա ասա, քրիստիան տալ չրա համար։ Հա։ Հա։ Այդպես, բա